Եթե այն ժամանակ չեն կարողացել, ապա հիմա ի՞նչ նա իրանց մոտ փոխվել։ Մտածելակերպը թե տերերը։ Մենք գալու ենք եւ ազատագրենք Երևանը եւ շատ կարճ ժամանակահատվածում բերելու ենք իշխանապահության։ Հակահայկական լուրջ ծրագիրը աշխատում Հայաստանում եւ նույնն էլ շարունակվելու է, եթե ընտրվի իշխող կուսակցությունը։ Բայց ես ասեմ, որ մեր կուսակցությունը եւ մեր ակտիվը իր պոտենցիալը լրիվ մաքսիմալ աբարոտների վրա օգտագործում է, ես չեմ վախենա ասեմ, որ մենք պատրաստ ենք մինչև մատորը վառի, հա, որովհետեւ մենք բարձր ռիսկային գոտում ենք գտնվում։ Ձերբակալությունը երևի թե ավելի շատ վնաս հասցրեց պատվիրատուներին, քան հակառակը։